Բանջարեղեն, միրգ, ծկնամթերք, շինանյութ, այս շարքը դեռելի կարելի է շարունակել։ Երևանյան մայթերին հաճախ կարելի է նման տեսարանների հանդիպել։ Որ սամանված վայրում առևտուր է իրականացնում։ Որտեղ է սամանված վայրը։ Շուկաներն են, խանութներն են։ Օրենք, հա որ չի թույլ տալու։ Իհարկե օրենք, առևտրի եւ ծառայությունների մասին օրենքը։ Բացօթյա ապօրինի առևտրի կանխարգելման ուղղված ստուգայցերը Երևանի քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումների ամենօրյա աշխատանքի մասն են։ Չնայած բազմաթիվ նախազգուշացումներին ու կիրառվող վարչարությանը, շատ քաղաքացիներ դեռ շարունակում են առևտրական կետեր դնել մայթերին ու չնախատեսված այլ վայրերում։ Դուք ճիշտ եք գտնում փողոցային առևտրից օգտվելը։ Որտեղ էժան եմ տեսնում, այնտեղից վերցնում եմ։ Իսկ հակատ սանիտարական վիճակը։ Դե հիմա որ ցեսնային, բոլոր տեղերն էլ հակասանիտարական վիճակ է, էլի։ Ով ոնց ցանկանում անեց էլ օգտվում է։ Ճիշտ ասում են, մեր ապրուստի միջոցն է եւ այլն, բայց դե տհաճ է ամեն դեպքում։ Խնդուրը կտրում է, ասես կծումա գետին, ասում ինչ ես կծում, լավ, աշխատի։ Գնում ես այնտեղ խեղճի նման, ասում ես ես չեմ կարում, չեմ թողում որ հացից փողը աշխատեմ, բայց դուք վերում ես ստեսախ կեղտոտում ես։ Էտա։ Սա զարազա, սա ճիշտ բան չի։ Խանութ ունեն, հետո դուրսն են գրավեն այդի դեմ։ Անընդհատ խնդիրներ են լինում։ Տնօրենությունը փորձեց ավելի բարեկարգել տարածքը, մտածելով ծաղկամաներ դնելով, որ ավելի գեղեցիկ կլինի, բայց ամեն դեպքում խնդիրը մնում է նույնը, ինչը որ հիմա տեսնում ենք։ Այս պահին մենք օրենքով լիազորված ենք միայն կազմել վարչական իրավախախտման արձանագրություններ եւ տուգանել մարդկանց եւ դատ պահանջել դադարեցնել առևտուրը։ Բացօթյա ապօրինի առևտուրը մայրաքաղաքում լիարժեք արգելելու հարցում համայնքն այսօր օրենսդրական խնդիրներ ունի։ Քաղաքային իշխանությունը մի շարք օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնել։ Մասնավորապես մենք որ խնդրի հետ ենք առնչվում, երբ տուգանում ենք իրավախախտում կատարած անձանց եւ այդ անձին սնանկ են դինում, այսինքն որևիցե գույք չեն ունենում եւ տուգանքը չեն վճարում, հետեւաբար մեր վարչարությունը անարդյունավետ է դառնում։ Որպեսզի նման իրավիճակներից խուսափենք եւ ավելի արդյունավետ լինի, նոր նախագծով նախատեսվում է, որպեսզի այդ ապրանքները վերցնենք եւ վերադարձնենք քաղաքացիներին տուգանքի գումարը վճարելուց հետո։ Առևտուրը քաղաքակիրթ պայմաններում առանձնացված շուկաներում իրականացնելու փոխարեն առևտրականներից շատերն այսօր նախընտրում են անգամ բազմակի տուգանքը։ Ֆիզիկական անձանց կազմում է 15-ից 20,000 դրամ գյուղմթերքների վաճարքի դեպքում, իսկ իրավաբանական անձանց եւ անձեռնարկատերերին 50-ից 70,000 դրամ։ Մեր նպատակը ոչ թե տուգանելն է, այլ այդ իրավախախտումը դադարեցնելը։ Հայրիկ ջան, կտանենք ձեզ շուկայում կտեղավորենք, ոչ թե գետնիկը փռես այս ծանր, որ ոտըտե լավ չի, այ շուկայում կկանգնես առևտուր չես։ Չեմ կարում, այն հոտերը դա։ Բայց գետին կարում ես շուկայում չես կարում։ Դե գետին երեքեն թորս գալիս օգնում։ Թորը շուկայում կգա կողքնի, գետնին փռես։ Երևանում այսօր գործում է 24 շուկա, որտեղ առկա է շուրջ 1350 ազատ տեղ։ Վաճառքի համար ստեղծված են հարմարավետ պայմաններ։ Երևանի կենտրոնում մեր կողմից նախաձեռնվել է նոր փոքրացավալ շուկաներ են ստեղծվել, որտեղ ամենաբարձր վճարը իմ ունեցած տեղեկություններով 2-ից 2,500 դրամ է, ոչ ավել։ Կան ավելի էժաններ, սկսած 500 դրամից։ Սակայն շատերը նախընտրում են փողոցում այդ առևտուրն իրականացնել, մրցակցային ոչ հավասար պայմաններ են ստեղծում, հարկեր չեն վճարում, տուրքեր չեն վճարում եւ դրանով վնասում են այլ օրինապաշտ տնտեսվարողների գործունեությանը։ Յուրաքանչյուր մեր քաղաքացուց այսօր կախված է այս փողոցային առևտուրը վերացնելը։ Եթե դուք որպես տնտեսվարող զանգահարեք մեր քաղաքապետարանի քեշ գծով, դիմեք քաղաքապետարան դիմումի տեսքով, հաստատ կգան խնդրի լուծում կտան։ Ես այդ առումով միանգամայն, որ փողոցային առևտուրը կտրուկ վերանա, ես միանգամայն համաձայն եմ, խի, որովհետև ես անում եմ ծախսեր, վճարում եմ հարկեր, վճարում եմ աշխատողի գումար եւ արել, չէ՞։ Իսկ եթե հիմա ապրանքը ես տանում եմ ներս, այսօր քաղաքացին քայլում է փողոցին, հանդիպում է ծառի տակ ինչ-որ մի հատ վաճառողի, այտենց առնում գնում էլ, հավատացեք, խանութ չի մտնում։ Բացօթյա ապօրինի առևտուրն արգելելու նպատակով անցած 6 ամիսների ընթացքում իրավախախտման վերաբերյալ 320 արձանագրություն է կազմվել։